Բարեկամներ, այսօրվա մեր այս հանդիպման առիթն ուզում եմ օգտագործել խոսքը սուղելով Հայաստանի քաղաքական ուժերին, քաղաքական առաջնորդներին, ովքեր հրաժարվեցին մտնել մրցապայքարի մեջ և ընտրությունների գործընթացը բարեհաջող ավարտելով փոխել իշխանությունը Հայաստանում, փոխել իշխանության որակը Հայաստանում։ Ես հասկանում եմ, նախորդող փորձը ցույց է տվել, որ ընտրությունների միջոցով անհնար է եղել Հայաստանում իշխանափոխությունը։ Անհնար է եղել որևէ փոփոխության հասնելը մեր կյանքում, բայց ես արել եմ շատ կոնկրետ առաջարկներ, շատ կոնկրետ պահանջներ եմ առաջադրել իշխանությունների առջև, և կարծում եմ, միանալով այս պահանջներին, սատարելով դրանց, մենք կարողանանք միասնական ջանքերով իսկապես կոտրել այդ տխուր ավանդույթը, իսկապես հնարավորություն ստեղծել, որպեսզի Հայաստանում իշխանությունը ձևավորվի ժողովրդի ազատ ընտրության միջոցով։ Ձեր որոշելիքն է։ Ես կարծում եմ, որ արժե այդ քայլը անել։